Տիկին Սեփյան, շնորհակալություն, որ համաձայնեցիք այս զրույցին, մի քանի հարցերի շուրջ ենք խոսելու։ Ինչպես դեք երեք գիշեր ադրբեջանական զինված ուժերը կրակահատ են արձակել Արցախի Նոշեն համայնքի ուղղությամբ, 6 վիրավոր ունենք, երկուսի վիճակը ծայրահեղ ծանր է, կարողացել են վիրանության միջոցով կայունացնել իր վիճակը։ Ինչի հետ գործ ունենք, սա ինչի արդյունք է, խնդրեմ ներկայացրեք ձեր դիտարկումները։ Հատկանշական է, որ սա հաջորդել Փաշինյանի մոսկովյան այցի։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, ուզում եմ ձեզ ասել, որ այսօր առավոտյան նորից կրակոցներ են եղել, հենց նոր ինձ գրեցին եւ տեղեկացնում են, որ շտապօգնության մեքենայի վրա են կրակել, անգամ ասում են, տվյալ մարդը, ով ինձ գրել է, զորամասից են ասել, որ անգամ զոհ կա, բայց չեն ասում։ Ես չգիտեմ սա ինչքանով է հավաստի, բայց այս պահի դրությամբ հենց հիմա նոր ինձ գրեցին, որ եւ այսօր առավոտյան նորից սկսել են կրակոցներ եւ ունենք զոհ, չգիտեմ, ՊՆ-ն, որը քնած է, աղջիկ ՊՆ-ն, հա, այսպես կոչված, թող կամ հաստատեն կամ հերքեն, սա հենց նոր իմ ձեռքի տակի հենց Արցախից ինձ գրեցին, որ կա զոհ։ Առավոտյան, որոնք կրակել են շտապօգնության մեքենայի վրա։ Հիմա չգիտենք շտապօգնության մեքենայի մեջ գտնվող մարդկանցից, բժիշկներից են մահացել, թե այլտեղից, բայց այստեղ նաև ինձ գրեցին, ասում են, որ էլի սկսել են նորից կրակոցները, ոնց որ երեք երեկոյան ա եղել։ Իդեպ երեք երեկոյան ես ինքս եմ առաջինը հոդվածը գրել հրատապ, որ վերսկսել են նորից կրակոցները, հա, պարզապես ես կարող եմ ձեզ մի բան ասել, որ Նիկոլ կոչվածը իր կնոջ հետ միասին սրանք արյուն են սիրում, հասկանում եք, այլ կերպ վերնագրել դա հնարավոր չի, սրանք արյուն են սիրում եւ ամեն անգամ այս մարդը, հա, իրեն հռչակած գերագույն գլխավոր հրամանատար, որ զենք բռնել չգիտի, բանակից թռել է, անգամ համալսարանը չի ավարտել, դիպլոմ չունի այս մարդը, վարչապետ նստեց նոր ամոթ դիպլոմ տվողներին, որ իրեն հանձնեցին դիպլոմ, հասկանում եք, դուք սրանից ուզում եք, որ սա երկիր կառավարի, ես անցած անգամ եմ ասել, սրանից տարեք, անալիզ վերցրեք, ԴՆԹ-ի սրան տարեք, սրա մեջ տեսնենք, սրա երակներում հայ արյունա, թե թուրքի արյունա, դուք հասկանում եք կզած Ալիևի ու Էրդոգանի առաջ սա պապազած ման է գալիս, և հետո ով է իրավունք տվել, ինչի մեկը ձայն չի հանում, հիմա արագացված տեմպերով հայկական պասպորտների մեջ ուզում են ինչ-որ բան անեն, փոփոխություններ անեն, և հիմնական շեշտը դրված է Արցախի վրա, ինչու, Արցախը ընդհանրապես թրքացնում եք, հանձնում են Ալիևին և Էրդոգանին, որ Արցախի հանրապետություն չկոչվի, Նիկոլ, հիմա հարց եմ տալիս քեզ, հիմա այդ հայտարարությունները, որ անում ես, փոփոխություններ ես տանում, հա, անձնագրերի մեջ, մատիլը այնտեղ կնոջդ պասպորտը, ցույց տուր տեսնեն կինդ Գոմում ա ծնվել, որ ծնարանում ա ծնվել, որ երկրի ծնարանում ա ծնվել, կամ բալիկները, տես ինչ ապուշությունները, երբ որ մենք գտնվում ենք պատերազմի մեջ, իսկ ով ասում, որ պատերազմը վերջացել է, դուք վստահ եք, որ պատերազմը վերջացել է, հիշում եք ես մեկ շաբաթ 7-8 օր առաջ, ձեր եթերից ես ասեցի, որ Իսրայելից ինչ զենք զինամթերք են տեղափոխել Նախիջևան, Մեղրիի տակ, Նախիջևանում հազարականներով ահա բեկիշներ են կանգնած, դրանից հետո սկսում են ինձ հետապնդել, պոչ ա նստում իմ մեքենայի հետևին, բայց աբազ ես մի բան ասեմ էլի, գոնե ուղարկելուց տղա ուղարկի, պրասլուշկան միացրած, աղջիկ մի ուղարկի, երևի նամյոկս հասկացար, չապներդ հավաքեք ու մյուս անգամ, այն որ ես ժողովրդին ճիշտը ասում եմ, չհամարձակվեք, հետևիցս պոչ նստեք, ինչ որ ձեր ԱԱՑ-ի ծիտիկներին ուղարկեք, ես ձեզ բառացի ասել եմ կրակի հետ խաղ մի արեք, եթե դուք աղվեսն եք, ես պոչն եմ,
Մասսայական դեմքները կհրապարակեմ։ Իդեպ իմ Facebook-յան էջում, երբ որ ես գրեցի այս մասին, պոչը կորեց, վառվեցին, այսպես է աշխատում։ Իսկ եթե իրականում մենք ԱԱԾ ունենք եւ ոստիկանություն ունենք, ապա ունենայինք, ապա Նիկոլը իր կնոջ գեներալների, որոշ հրամանատարների, որոնց տվել են ազգի հերոսներ, այդ մեդալներ են տալիս, ուր պիտի լինեին։ Պիտի լինեին ԱԱՑ պատվալում, հազիվ ԱԱՑ-ն իր ծիտիկներին ուղարկի իմ մեքենայի հետևին պոչ նստեն, տեսնեն այդ ինֆորմացիան ով է ինձ տալիս, ում հետ եմ հանդիպում, ուր եմ գնում։ Սրանք կատարյալ ապուշներ են, դուք հասկանում եք, ովքեր են սրանք։ Երեխեքին հասկանում եք, ոնց ասեմ, ես մենակ մի բան, սա դեռ ժուրնալն է, ես կաշխատեմ 17-ից մինչև 22-ը երազ չտեսնեմ։ Պարզապես կաշխատեմ երազ չտեսնել։ Տեսնենք ինչ է կատարվում։ Ու իրենք շատ լավ գիտեն, Նիկոլը շատ լավ գիտի։ Եվ ամեն անգամ այս վհուկը, երբ որ երկրից դուրս է գալիս, որևիցե մի հանդիպման, ինչ որ կրակոցներ է լինում, ինչքան կարան խեղճ արցախցիները այդ կրակի տակ ապրեն։ Բա Նիկոլ, Հայաստանի վրա դեռ չեն խփելու։ Ուրա չեն խփելու։ Քեզ սատարող ժեխը թուրքի գնդակից պիտի չփռվի ասֆալտին։ Պիտի փռվի։ Տեսել եք Facebook-ում սրանց ֆեյքերը ինչեր են գրում իրենց սատարող ժեխերին։ Հետո էլ ինձ ասում են Արիանա ջան, մի ասա ժեխ։ Բա որ ժեխ չեն, ինչ են։ Երբ որ մինչև հիմա գերիների հարց չի լուծվել, 1 տարին անցել է երեխեքի մարմինները ինչքան հարյուրավորներ, ծնողներին չի հանձնվել, անհետ կորածներ, սառնարանում մեր շոկների մեջ երեխեք։ Ով է, լուր, ասում եմ, մեզ ազգի իրան էնպես է պահում, ոնց որ ամբողջ Բաքուն գրավել է, դուրսը նայում է, սիրտը խառնում է, մի հատ էլ հակառուսական քարոզներ են անում, գիտեք, հակառուսական քարոզներ, ռուսը եկել է պահում է, Խեն մեղադրում ռուսին, ռուսը եկել կանգնել է սահմանին սրանց է պաշտպան, սրանք կաֆեներում, ռեստորաններում ուտուշ խմուշ են անում, ու մեղադրում են ռուսին, ռուսի տեղը լինեմ, ձեզ թաթիկը սիրուն կքաշեմ, կասեմ մինչև վերջ հասեք, ես ինչ է տիրում ես երկրում, բարդակ բառից բուն իմաստով, դուք ձեզ լավ եք զգում, հպարտ եք, որ հայ եք, Ուր է կորել հայի թասիբը, սրանք ընտանյոք հանդեր, սրանք գոմիկներով, այդ իրանց գոմիկ նախարարներով ու ես չգիտեմ ինչերով եկան պղծեցին ազգը, ուր է մեր եկեղեցին, Գարեգին բ, կոչ արա ժողովրդին հանի, քանի որ մենք ընդդիմություն չունենք, ընդդիմությունը գիտեք մեր ինչ արված, 11-ից հետո քնած է, իրանք ծերացել են, պայմանավորված բոլորը Նիկոլներ են, Հիմա հարց ընդդիմության, որ դուք գաք, իշխանիկ, լսի, հիմա որ գաք իշխանության, դու արդեն ազգային ժողովի փոխնախագահ ես, գրեթե ուզածիդ հասել ես, 11-ից հետո պիտի քնեք, բա երեք, այսօր առավոտ կրակում են վիրավորներ, զինվորներ, Նիկոլին ինչի չեք խեղդում, բառերով, ոչ թե ուժով, Թե ձեզ աթորնու, չգիտեմ, ձեր այդ մեծամասշտաբ ընդդիմությանը, աթորնու մանդատներ պետք, թքած ունեք, բա այդ դրսում կանգնում եք, ասում եք Նիկոլ Դավաճան, Նիկոլ Կապիտուլյան, ոնց հասկանանք, ասենք ձեզ պիտի մի հատ էլ ծեծեն, թե Նիկոլը ձեր այդ դաշինքին ուղարկի սահման, մերկու գնդակի տակ էլ դուք ընկնեք, որ նորից ուշքի գաք, Թե դուք էլ Նիկոլի նման արդեն թքած ունեցաք, իշխան ձեր թիմով, մեր զինվորների վրա, հետո էլ ասում են անձնավորում եք, ասենք իրականությունն եմ ասում, Հայաստան դաշինքը ամենամեծ ընդդիմությունն է, խաբեցին եկան իշխանության, այմա որ ճիշտը խոսում ենք, մի ֆեյքերի, անենց խումբ է գրավում, իմ մասին ինչ ասես գրում են, ինչ ասես, նորից, չգիտեմ ինչ, Ստյոպիկա ինչա դրանց այդ Օլենա, Ալիոնայա դրանց այդ ֆեյքերը, ախր չեք հասկանում, որ պատասխան եք տալու դրա համար, այդ թուլեք, պատասխան եք տալու, ձեր այդ գրված հեքիաթների համար, ինչ ուզում եք գրեք, կոտրելու եք ինձ արա, կոտրելու եք, այդ փսլնքոտներ,
Իհարկե ոչ, ես միշտ խոսելու եմ, որովհետև ես թքած ունեմ ձեր վրա։ Իմ հայրենիքը ավելի կարևոր է։ Եվ հետո նորից սկսել են զոմբիացնել, դուք տեսել եք Facebook-յան էջերով ինչ է տարածվում։ Էրդողանը Նիկոլին խնդրել է, որ վայ Նիկոլ ջան, մեզի բան չասես։ Մենք բոլոր հողերը հետ ենք տալու։ Հողերս ձեր գլխին։ Արա չեք ամաչում, դա միանշանակ, եթե ասենք Հայկինը տարիքով, անուղեղ, անգրագետ, գեղցի, կանգնիասի Շուշին, Ադրբեջանա, ողն մի կտցրածքին կանգնիասի թանկացումները 20%, 50%-ով եղել է, բայց Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանն են մեղավոր։ Տգետներին ինչ ասես։ Կատարյալ տգետներ են, սրանք վաքսի վրի մեյմուններ են, 1000 դրամանոց խոսացող աննասուններ են։ Ասենք դուք հասկանում եք, զզվելի է դարձել այս ազգը։ Մի հատ էլ ռուսին մեղադրում են։ Չեմի։ Ես էլի եմ ասում, ռուսը պիտի թաթիկը քաշի, որ հասկանաք, որը որից հետո է։ Ռուսը եկել ձեր անվտանգությունն է ապահովում, եւ իվ դրուկ այդ մամուլում տարածվեց, որ Ռուսը երեք ուզեցել է, որ ադրբեջանցիների բոլոր դիրքերը հավասարացնի հողին, ասում են, որ Հայաստանի իշխանությունները թույլ չի տվել։ Նիկոլ, դա իրականում Նաև եղել է կարծեմ մանրուգրեց, որ հայկական կողմին էլ ասել են, որ կարող եք կրակացակել բայց ավտոմատներով, նրանք ականակետ ինչ դրանցից են կրակում, հա, կրակում մերոնց ձեռքը ավտոմատ են տվել ու պլյուսեցի մել այդ երեխեքին ո գիտեք ոնց են պահ, լավա ռագատկա չեն տալիս մեր զինվորների դեմ։ Ես վստահ եմ, որ Նիկոլը կարող է այդ ավտոմատներն էլ մեր ոնց ասեմ, առյուծ երեխեքի ձեռքից ավտոմատները հավաքել տա, ռագատկա տա ձեռքները։ Բայց մի օր Նիկոլի տեսնեմ, կարող է ռագատկով ես քաշեմ։ Ասենք ես ինչա, ասենք Նիկոլ, կանգնել ես, դրել ես ինչ-որ պասպորտի հարց ես, հա, իդեպ դա շատ լուրջ է, գիտեք։ Մեկը գոմում է ծնվել, մեկը խոտերի մեջ է, որ ժամանակ ծնվել, մեկը հիվանդանոցում, մեկը մեքենայի մեջ, չգիտեմ, սա տանում է նրա, դա շատ կասկածելի է, որ Հայաստանի Հանրապետություն եւ Արցախի Հանրապետություն, այսինքն ոնց, այլևս չլինի, Ադրբեջանի թե Թուրքիայի Հանրապետության, ասենք Երևան քաղաքում, Ալափարս, չգիտեմ, Վարդենիսի են գեղերը զոմբիների, որ ասում են մենք երաս, մենք լավ էլ կրակոցների տակ ապրում ենք, մեր երեխեքը լավ են զգում։ Մենք սաղս Նիկոլ ենք, այո, Նիկոլը էլ մեզ չի սիրում, մենք 3 միլիոն ենք, 3 միլիոն վարչապետ ենք, ես սեր չեմ զգում էլ, հասկանում եք, Նիկոլը ինձ չի սիրում այլևս, չի մտածում մեր մասին, ասում կարտոշկեն արդեն արժեքը բարձրացել է բանը, քյավառա, մարտունու ոսկու գնին։ Ներեցեք սխալ ասեց, մարտունի քյավառա կարտորը արդեն ոսկու գնին ասել։ Դուք հասկանում եք, բայց Սերժն ու բանը Քոչարյանն են մեղավոր։ Կատարյալ ապուշներ, կատարյալ ապուշ։ Ես երևի թե ես չգիտեմ 5 տարի կապրեմ, 10 տարի կապրեմ, թե մի տարի կապրեմ։ Ես երևի թե կյանքում էլ ես տեսակ անթասիբ, անհայրենիք ժողովուրդ ոչ մի երկրում չտեսնեմ։ Հոսեթյան մի քանի հարցեր ունենք, ինչպես գիտեք, Սանկտ Պետերբուրգում վարչապետի Տիկին Աննա Հակոբյանը մասնակցել է կանանց Եվրասիական 3-րդ համաժողովին, որտեղ կանանց առաքելությունը խաղաղության և վստահության դիվանագիտության զարգացման գործում, այսպես խորագրով համաժողովին ելույթով հանդես եկել, կարևորել է Հայաստանի տարածաշրջանում խաղաղության հաստատմանը, նշել է, որ Հայաստանի քաղաքական ղեկավարությունը պատրաստ է կառուցողական երկխոսության մեր տարածաշրջանում թշնամանքի մթնոլորտն աստիճանական հաղթահարելու և տարածաշրջանի բոլոր ժողովուրդների համար խաղաղության դարաշրջանը բացելու նպատակով։ Դա այն կինն է, որ երկիրը կապիտուլացիայի, չէ, իր ամուսինը վերածեց, ստորագրեց, չէ, կապիտուլացիայի թուղթը,
Այդ մարդու կնոջ մասին է, չէ՞ խոսքը։ Ես էլ տեսա, հա, նաև հիշեցնենք, որ տվյալ անձնավորությունը, որ հիմա այս տեսակ մեզ սեքսուալնի է շատ ուզում երևա, սեքսուալնի ժպիտը դեմքին, ոտքը գցած ոտքին, նստում է այդ համագումարի, հա, աթոռների այնտեղ ոնց է կա գետը Պարմյանսկի, այդ համագումարի ժամանակ աթոռների վրա մենակ ինքն է ոտքը ոտքի վրա գցած, երևի մասոնական կամ սորոսական կամ պրանգլիսկի, պրաամերիկանսկի, или պրաազերբայջանսկի, да? Բան, այս ցիպոչկան էլ ոտքին գցած, չմոռանանք ոտքի ցեպը նկատել, ոտքը ոտքին գցած եւ այսպես ժպիտը դեմքին իր ախրանաները, դուք նկատել եք քանի հատ ախրանայի իրեն ուղեկցում, ժպիտ այսպես դեմքին ֆոտոսեսիաներ են անում եւ հրապարակում։ Այդ ժամանակ ես հարց եմ տալիս, այդ դեմքը, որ ընդունել ես կապիտուլյացիա ենթարկածի կինը, հա, որ բունկերներում անձամբ իր ամուսինն ասել, որ բարոյահոգեբանական աջակցություն էր ցուցաբերում, պատերազմ էր ղեկավարում, ու ածեն հազիվ ին պոչին նստի, ու գեներալները, որոնք սատկել են, հիմա գեներալներին կհիշացնեք, որ անդրադառնամ ես, ասենք մեկը հարց չտվեց, տիկի սարսափելի խուճուճիկ, դու բունկերում ինչ գործ ունես, բարոյահոգեբանական աջակցություն, մարդու ցույց տուր, ասենք հունից դուրս եմ գալիս, հարց տամ դրան, բա այդ որ այդ գնացել էր, կստատի ասեմ ձեզ, որ բան էր անում, մեր երկիրն էլ նենց էր ներկայացնում, որ բանը դեմոկրատիա է տիրում մեր երկրում, դիվանագիտական ինչ-որ այդ միջոցառումներին մասնակցելու համար նախ պետք է լիներ ինքը դիվանագետ, սովորական լրագրող չի եղել, փողով գրող նյութեր չեն եղել, երկիրը բարի տվող չեն եղել, գոնե այդքան բանը խոսելուց հետո, որ գնացել էր նորից խաղաղության կոչ էր անում, բա այն պատրոններից վզից գցեր, զանգ կախեր վզից, մոռացել եք, սա երկրորդ կոչն անում, վտանգավոր կոչը, որը ինքը մեկ տարի առաջ պատրոնները ձուլել տվեց, կախեց վզից, մոռացավ մի հատ էլ կախեր ճակատից ու չգիտեմ որտեղից, գնաց Արցախից այդ նույն հայտարարությունները արեց, որ ես, մենք կանայք Ադրբեջանին, Մեհրիբան Ալիևին առաջարկում ենք խաղաղություն, տիկին լուրջ ես ասում, հիմա այն որ Ալիևի կնգանու Ալիևին բերել տվեցիր Շուշի, երազանքդ կատարվեց, եկան մուղամել են լսում, չայել են խմում, հիմա Հայաստան ես բերում, ասենք սրա որ մի ասացին եք լուրջ ընդունում, սա եթե խոսում է ու նկարվում է, վերջ, ուրեմ հիշեք մի բան մենք կորցնում ենք, վերջ, մինչև Աշոտիկն ու Մայրամիկը չասեն մեր երկրում խաղաղություն պետք է լինի, ես չեմ հավատա, մեկ էլ են պնեի են կապիկը, են սպտախոսը, որ հիմա թրաշը թողել է մինչև էստեղ, Ալիևի ձակը Արծրուն Հովանիսյանը, որ ուղիղ 44 օր խապեց, Արծրուն Գյանջան ոնց է, ասում եք խապում են, ոնց է հիմա էլ եք խփում, ասենք ոնց եք ուզում, որ ես մեկնաբանությունը, մաքսիմում կարամ ես սրանց ձեռ առնեմ, սրանք վտանգավոր արարածներ են, էլի եմ հիշացնում, հիմա էլ Հայաստանում կանչում մուղամու չայ խմելու, գնաց Արցախ պատրոնները վզից կախեց, մենք խաղաղություն ենք ուզում, հիմա էլ ընդ կոստյում շալվարը ոտքին ցեպը գցած, ոտքը ոտքին գցած, մեզ են սեքսուալնի դեմքը ընդունել, yəni եկեք ինձ կերեք, կոչեր է անում, քո երկրում բռնապետություն է տիկին, մեկը խոսում է բռնում տանում են, ասենք դուք երեկը Վարդան Ղուկասյանի եթերը ես նայել եմ, խոսեց մեկ զինվորական, որի ածականը դուշման էին ասում, թուրքի գլուխը մոր կտրելու համար, անգամ ասեց, որ ինձ առևանգել են, 20 օր պահել են պնեի պատվալում, առանց դատարանի որոշմամբ, մինչև ցմա դատում են, դուք հասկանում եք բռնապետություն, դեմոկրատիա, հա, նիչիվո սիբե, սև դեմոկրատիա շուտով բերելու են գլխիդ, չմտածես։ Եվ
ժողովրդավարություն, դեմոկրատական երկրում մենք տեսանք, թե ինչպես են ոստիկանները բռնի ուժով բերման ենթարկում քաղաքացուն, երեխաների աչքի առաջ, երեխաների լացը, երեխաների վիճակը բավականին ծանր էր, սարսափելի էր։ Մի երեխային անգամ ամենափոքրին բուժօգնություն են ցույց տվել, ցնցումների մեջ է ընկել երեխան։ Խնդրեմ դիտարկումները։ Ես մի բան ասեմ ձեզ, ես ոստիկանապետին մինչ այժմ միշտ հարգանքով եմ մոտեցել։ Իր հարգանքով, բայց հիմա ես կարող եմ մի բան ասել, որ ոստիկանապետը պետք է անձամբ ներողություն խնդրի այդ երեխաներից։ Պարոն ոստիկանապետ, ես ուզում եմ ձեզ մի բան ասել։ Գիտեք, երբևիցե ես միշտ բարձրաձայնել եմ, հա, համակարգում աշխատող թուրքի ստրուկ, ոչ թե ոստիկան են դրանք կոչվում, այլ կոչվում են տրյապկա միլիցիա, որոնք էս կան, ես երբեք ինձ թույլ չեմ տվել մի ողջ ոստիկանական համակարգին վիրավորել։ Ես միշտ վիրավորել եմ եւ վիրավորելու եմ այս չոբաններին, այս անասուններին, ովքեր պղծում են մեր համակարգը։ Այս միլիցեքը Թուրքի լամուկ, Թուրքի համար աշխատող, այստեղ նաև սուպերմամային ենք մենք մոռանում միշտ հիշատակել, որ հիմա ըստ մամուլի զենքը կողքը մանա գալիս։ Սուպերմամա, դու ոնց եկել ես Երևանը քանդում ես, արա։ Վիզը ծռում ես ոնց որ բոլոր կինոների մեջ ես կնգաշորը հագել ու ելույթ ունեցել, հիմա վախից Զենքով ես ման գալիս, ինչի համար, դու տներ ես քանդում, այս թուրքի լամուկ միլիցեքն էլ գնում են ընդեղ, ոնց որ սրանք գիտես ոնց են, սրանք երևի կին չունեն, ընտանիք չունեն, երեխեք չունեն, սրանք թող գնան այս տեսակ միլիցեքը, այս կարմիր բերետավորների մեջ հաստավից, ոնց ասեմ, եթիմները կան, փորները ցցած, հիմա ես ձեզ ասում եմ, արա, ձեր այդ ֆորմեն հանեք, ձեր մեջ 1% տղա չի լինի, ֆորմեն հակնում եք, ձեզ տղա եք զգում, դուք ոստիկանների անունը այդ տականքներ ինչի եք գցում, տո ձեզ ով է թույլ տվել, որ դու գնաք այդ երեխեքի մոտ նման վարվեք, կապիկ շներ, այո պիտի ոստիկանը ներողություն խնդրի, այո պիտի ոստիկանը այդ ընտանիք, ոստիկանապետը, այդ ընտանիքի հոգսերը հոգա, Չենք խոսում, լավ ինչքան կարելի է, այս ինչի եմ վերացել, ու ձեր հիմա գիտեք ինչ, ես ծիծաղում եմ, յուրաքանչյուր հայ երեխու, տղա երեխու, ում է որ հարցնեք, ասեն մեծանակ ինչ եք դառնում, սաղ ասում են միլիցիա, նոր էլ որ գալիս է այստեղ, իդեպ ասեմ, հետ բերեք նախկին DTP հայրեն, DTP-ն Այո, ճանապարհային ոստիկաններին, հետ բերեք այդ ճանապարհային նախկին ոստիկաններին, ես ինձ ապահով էի զգում, իրենց շնորհիվ, նոր գալիս եմ այստեղ նորից, այս պատրուլի մեքենան, խփել են իրար, դաժե նկարել եմ, եկեք ցույց տամ, տեսեք, ահա, բան ու գործ չունեն, խնդրեմ, արդեն որերորդ մեքենան է, ասենք, դուք հասկանում եք, մի հատ ուղեք էլի, ասենք, բոլորին բերել են մի գույնի, մի բոյի, գյուղերից, ասենք, խոսում ենք քո հետ դույով, Դանիել Իոնիսյանի բերածը չի, ակտ են գրում կես ժամ ա տևում, հետ բերեք նախկին ճանապարհային մեր նորմալ տղեկին, մենք այնտեղ ենք ապա, մենք իրանց հետ ենք մեզ ապահով զգում, ճանապարհ բացել սրանք չգիտեն, ծաղրացու են դարձել, այս տղեկը մեղք են, խայտառակ են լինում, ես որ ես ճանապարհ բացելուց տեսնում եմ, ծիծաղելով գնում եմ, քիչ ամնում գնամ իրանց ձեռքեն, փայտիկը վերցնեմ, ես ճանապարհ բացեմ, խայտառակություն է սրանք, բոլորը մի գույնի, սև հագած, դեմքները նույնը, գյուղից ինչքան անգրագետ կա բերել լցրել են այդտեղ Պարոն ոստիկանապետ, վերանայեք, էլի եմ ասում, հետ բերեք մեր նորմալ ճանապարհային ոստիկաններին, բերեք թող նորմալ աշխատեն։ Իսկ այդ ոստիկանները, որոնք իրենց, այսինքն ոստիկան չէ, տրյապկա միլիցեքը,
Ովքեր այդ երեխեքից հորը նման օրը գցեցին ու այդ երեխեն իրենց պատճառով ընկավ հիվանդանոց։ Համակարգից պիտի դուրս գան։ Մենք համակարգում գիտեք ինչքան լավ տղաներ կան, բայց սրանց նմանները փչացնում են ոստիկանի անունը, այսքանը։ Եվ ամփոփելով մեր զրույցը, ինչ պետք է անել ստեղծված իրավիճակից դուրս գալու համար։ Ինչ պիտի անենք, ես անցած անգամ էլ եմ ասել։ Ոնց ասեմ, թող ընդդիմադիրները, տեսնենք հեսա Նիկոլին խեղտելու են, Նիկոլ, այս ինչա կատարվում, իհարկե ոչ, երևի մի անգամ էլ կծեցեն ընդդիմադիրներին, որ այլևս փիսիկի նման նստեն իրենց աթոռներին, իրենց հետաքրքիր չի։ Կարևորը գումար աշխատում են, իրենք ազգային ժողով մտնում դուրս են գալիս, պետական համարներով, վարորդով գնում են, իրենք դիպուտատներ են, իրենք դեմքեր են, իրենք անձեռնմխելի են։ Եթե իրենք մաքուր են, Նիկոլի հետ ոչ մի կապ չունեն, ապա պիտի իսկույն րոպե առաջ բոլորը իրենց մանդատները դնեն, ցույց տան, որ իրենք հայրենիքի մասին մտածող են, ու մեզ բոլորից դուրս հանենք, երկիրը փրկենք, նոր Աստված սիրեք, նոր թող իրար ուտեն, ով կգա իշխանության, ով չի գա, բայց ներկապային սրանց պիտի լարենք, բայց համացանցում մտնում է սիրտդ խառնում է, ամեն մեկը իր տիրոջ նկարն է, դրել ու գովում, այստեղ Facebook-ում սուտի հայրենասեր խաղալով կամ ձեր տերերին գովելով մենք երկիրը չենք փրկի, այսքանը։ Մեկը գրել է, ինչ գաղտնիք կա, որ չեք ուզում երազ տեսնեք, հասկանալով ինչի մասին եք խոսում ստերցեն։ Դե կաշխատեմ չտեսնել, եթե տեսնեմ, բոլորն էլ կտեսնեն։ Շնորհակալություն Տիկին Հովսեփյան, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք այս զրույցին։ Ձեզ էլ եմ շնորհակալ։ Վերջ։